Մոռացված մեղուն։ Բուլղարական ժողովրդական հեքիաթ։ Երկինքը մթնեց։ Բլուրների և սև հերկերի վրա իջավ թանձր մառախուղ։ Սկսեց աշնանային բարակ անձրև մաղել։ Արտի ծայրին փայլփլեցին մոշի սև պտուղները։ Ծառերի վրա էլ ավելի դեղնեցին անձրևից լվացված հասած տանձերը։ Խիտ մացառների միջից դուրս թռավ մի նապաստակ։ Նա սլացավ հնձված մարգագետնով ցած և մտնելով հարդի դեզի մեջ տաքուկ տեղ արեց իր համար։ Հենց որ անձրևի կաթիլները տկտկացրին ճամփեզրի սալորենու տերևները, որ աշնանը մի անգամ էլ էր ծաղկում, ձեր մեղուն ալարկոտ, ծաղիկ անցնելով, հանկարծ կանգ առավ և նայեց չորս կողմը։ Հետո նա բաց արեց իր ծակծկված թևիկները, թռավ վեր և նայեց հեռուն, դեպի Պոդիու պապի ջրաղացի բարդիների ձիգ շարքը։ Այդտեղ ջրաղացի կողքին Յուրդանի մեղվանոցն է, ասաց մեղուն ու թռավ։ Նա մեկ իջնում էր ցած ճանապարհի վրա, մեկ բարձրանում բարձր, պտտվում մամխի թփերի մերկ գագաթների վրա, ջանալով ինչքան կարելի է շուտ տեղ հասնել։ Հոգնած ու տանջված հազիվ շունչ առնելով, նա փնթփնթում էր։ Ուշացա, մենակ մնացի այս մարգագետնում։ Ծերացել եմ արդեն, թուլացել, թևիկներս խոնավացել են, թաթերս հոգնել, փորիկս էլ ծանրացել է մեղրից։ Օ, գլուխս այնպես է ցավում, այս կաթիլն ասես ուղիղ գլխիս մեջ խրվեց։ Կարծես ոչ թե ջրի կաթիլ էր, այլ երկնքից ընկած քար։ Ճյուղաշատ տանձենու տակ նա մի չոր տեղ գտավ և կանգ առավ, որ հանգստանա։ Դաշտը ծածկվել էր խոնավ ու թանձր մշուշով։ Աշնանային անձրևը խշխշում էր սաղարթներում։ Ճամփեզրյա առուներում շուտով պիտի խոխոջեին ջրերը։ Մեղուն նայեց չորս բոլորը և հանկարծ իր առջևում կանգնած տեսավ մի սև ագռավ։ Թռչունը թռել էր ընկուզենու վրա, որ կայծակն ամռանը գետին տապալեց, և ճանկերով ամուր կառչել էր չոր մերկ ճյուղից։ Անձրևը հեղեղի պես թափվում էր վրան, բայց ագռավը, տխուր մտքերի մեջ թաղված, չէր շարժվում տեղից։ Ջրի թափանցիկ կաթիլները գլորվում էին նրա կտուցի, թևերի և պոչի վրայով։ Թշվառ թռչուն, անտիր-անտիրական կանգնել ես անձրևի տակ, մտածեց մեղուն և ծանր հոգոց հանեց։ Երևի աչքերը վատ են տեսնում և չի կարողանում իր բույնը գտնել։ Խեղճ ագռավ, այնպես է մեղքս գալիս։ Այդ րոպեին ճանապարհին ճռնչաց մի սայլ, բերնեբերան լիքը գործնուկավոր դդումներով։ Եզների ոլորուն պոզերը այնպես էին փայլատակում անձրևի տակ, ասես կուպրից ձուլված լինեին։ Քնկոտ զնգզնգում էին սայլի շղթաները։ Դդումների գլխին նստել էր ցախավելի նման կախ ընկած բեղերով մի ծերունի, որ անխնա խթանում էր եզներին։ Նա թեև ծածկված էր պարկի կտորով, բայց կապկապում էր ցրտից։ Պոդիու պապը գնացել է Չեստիտե կրուշչկի դդում բերելու։ Խեղճը մինչև ոսկորները թաց է, ասաց մեղուն և ինքն էլ սկսեց դողդողալ։ Միանգամից ցրտեց, մտածեց նա և հիշեց իր հարազատ տաքուկ փեթակը, որտեղ հիմա հանգստանում էին իր ընկերուհիները։ Աշնան առաջին անձրևի շխկշխկոցով օրորված, փոքրիկները վաղուց քնած կլինեն։ Փեթակում մութ ու տաք կլինի։ Մեծերը կամացուկ կզրուցեն իրար հետ։ Նրանց ձայները մեկ կուժեղանան, մեկ բոլորովին կլռեն։ Նրանք հիմա կհիշեն աշնանամուտի այն ջինջ օրերը,
Երբ արևի տաք շունչը մի անգամ էլ ծաղկեցրեց Սալորենին, կհիշեն ամռան ամպրոպի ու տեղատարապ անձրևների մասին և ցավ կհայտնեն, որ խաղողը մնաց չհավաքված, ճակճքեց անձրևից։ Կաթ, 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 կաթկթում են անձրևի կաթիլները կաթսայիկի մեջ։ Իսկ սա ընդունում է նրանց և հարցնում, թե որտեղ են եղել, ինչ են տեսել վերևում և ինչու են այդքան սառը։ Ջրափոսերում բոռի փորիկի նման ուռչում են ջրի պղպջակները։ Նրանք վազում, հասնում են իրար և ապա ցրվում անհետանում։ Մեղուն նորից բարձրացավ օդ, հասավ սայլի ետևից և թռավ կոոպերատիվ տնտեսության մեղվաբույծ Յուրդանի մեղվանոցը։ Իսկ Յուրդանը կանգնած էր ջրաղացի շեմին։ Նա նայում էր հեղվող անձրևին և անհանգստանում իր մեղվի համար։ Ինչու ուշացար պառավս, հարցրեց նա։ Ուշացա, որովհետև ուզում էի ավելի շատ մեղր հավաքել, ասաց նրան մեղուն։ Նա դեռ չէր հասցրել տուն մտնել, երբ մառախուղը մշուշեց օդը, և երկիրը ծածկվեց անձրևախառն ձյունով։ Մեղուն հազիվ կարողացավ գտնել իր փեթակը։ Նա մոտեցավ, կամաց ծեծեց դուռը։ Մեղուներն անմիջապես ճանաչեցին նրան։ Դու ես մեծ տատի, ներսից հարցրեց մի ձայն։ Ես եմ, աշնանային մեղր եմ բերել, բայց ոչ մի կերպ չեմ կարողանում ներս մտնել։ Այստեղ այնքան մութն է, որ մատդ տանես, աչքդ չես տեսնի։ Ուշացել ես, ասաց նույն ձայնը։ Այսօր առավոտյան հենց որ սկսեց անձրև տեղալ, Յուրդանը փեթակի աչքը հարթ խցկեց ու փակեց։ Մեծ մեղուն սարսռաց ցրտից, սիրտը ճմլվեց, թաթիկները դողդողացին և նա ընկճված ու տխուր ասաց. Դե, բարի գիշեր։ Ապա սողաց հերկած հողի թաց կոշտուկների վրայով և գնաց պատսպարվեց խնձորենու տերևի տակ։ Ինչքան լավ է, որ աշնանը տերևները թափվում են ծառերի վրայից, մտածեց նա։ Ինչքան խելոք է մտածված դա։